Քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններով առաջարկվում է անհայտ բացակայելու հետ կապված նոր կանոնակարգում, մասնավորապես եթե ռազմական գործողությունների հետևանքով է կասկածվում, որ անձը անհայտ բացակայող է, այդ դեպքում ժամկետը 3 ամիս է իրադարձությունների ծագման պահից, և օրենքը նաև մահացած ճանաչելու հետ կապված կրկին ռազմական գործողությունների արդյունքով պայմանավորված կրճատվում է 1 տարի ժամկետով, և անցումային դրույթով նշվում է պաշտպանության նախարարության նախագիծն, նաև նշեմ, որ տարածվում է սեպտեմբերի 27-ից ծագած հարաբերությունների նկատմամբ. Փոփոխությունը կապված է նրա հետ, որ հաճախ ինչ-որ հատուցում, հիմնադրամներից հատուցում ստանալու համար անհայտ բացակայող զինծառայողների հարազատները հնարավորություն ունենան ավելի սեղմ ժամկետներում դիմեն նման հիմնադրամներից, և կարծում եմ առաջիկայում նաև կներկայացվի այլ օրենքներում փոփոխություններ նախատեսող փաթեթը, որտեղ կրկին այս հարցերին անդրադարձ է կատարվում։